փորձ մի առասպել, թե ջերմուկի սարահարթում ժայռի վրա ժառակորով կար մի ամրոց ահեղակուր։ Ուներ քարե աշտարակներ, քարե պարիսպ ու քարե դուռ, ու քարակոպ պատի վրա բարձրադիր մի լուսամուտ։ Եվ ամրոցում այն գերակերտ կարոտներով հույզերով լի ապրում էր մի հրաշք աղջիկ, մի գեղանի իշխանուհի։ Ապրում էր նա այնտեղ մենակ, իր ամբասիր երազներով, գարունների գեղեցկությամբ, ձմեռների մաքրությունով, ու սիրում էր հայրը նրան, մեծ իշխանը Վայոց ձորի, խոստացել էր, որ դստերը կնության տա մեծավորի։ Սակայն, ինչպես լինում է միշտ մեր բարեհույս հեքիաթներում, իշխանուհին այն գեղանի հովին է սիրահարվում։ Ու գիշերով, մութ գիշերով, բարձրադիր լուսամուտից քարերն ի վար, քարափն ի վար, մի պարան է նա կախ տալիս։ Ու պարանով բարձրանում է մտնում ամրոց հովիվը քաջ, զվարճանում են մինչև լույս, սիրող սրտերը սիրատանջ։ Եվ ինչպես միշտ պատահում է մեր հինավուրց հեքիաթներում, Վայոց ձորի մեծ իշխանին մի չար պառավ լուր է տանում, թե չես ասի դուստրը քո սիրահարված է հովին, և ընդունում է ամեն օր նրան գողտրիկ իր ամրոցում։ Գազազում է հայրը ահեղ, անիծում է դստերը իր, որ նա դառնա խուլ ջրահարս, ու երբեք դուրս չգա ջրից։ Կատարվում է անացքը հոր, ու գեղանի իշխանուհին, որպես համր մի ջրահարս, հանձնվում է պաղ ջրերին։ Սակայն սերը չի մոռանում, չի ուրանում այն տղային, տենչում է նա, տենչում նորից իր քաջասիրտ սիրահարին։ Կախ է տալիս վարսերը իր, քարերն ի վար, քարափն ի վար, որ բարձրանա հովիվը վեր, առաջվա պես քաջոանա։ Իր վարսերն են ջրվեժ կապել, բարձունքներից ահագնա, սպասում է իր սիրածին, սպասում է, ու նա չկա։